հանցազորույցներից մեկում իմ հավատորանգանակը ասում է անձնավորված մարտեղացված բնությունն է եւ բնական մարդը։ Կարծես թե ամեն ինչ ասված է այս բանաձևումի մեջ 4 դարձյան ուզում եմ ուղղակի դերախտիկի խոսքը ասել նրա այդ անդուլ նվիրական ջանքերին, որ Սահյանի գրքերը հրատարակում է, կենտրոնն է ստեղծել։ Ես ուզում եմ շնորհակալության խոսք ասել Ֆելիքս Մելոյանին իր այդ շատ արժեքավոր աշխատության համար, այս ամենը փոխանցել նոր սերնդին, վստահեցնելով, որ Համոսայանը մեր հնարերգության նաև անցնելիք ճանապարհի մեջ իր հավերժական ներկայությունը պետք է ապահովի։ Բոլորված ենք այստեղ Համոսայանի ենթանի ոգերեն արժեքին արջև և գխոնարին։ Իպրև լիպոնայքրով անշուշտ ունի շատ լավ հիշատակներ Համոսայանին, երբ իր 60-ամյա գինարիտով ինք լիպոնայի քրագան շրջանագի հյուրներ և նաև թեկյամշգվ միության շիրակ ամսակրի հյուրներ, և մենք վայրեցինք իր ներկայությունը այն մարդու, որ հողերքության, հայրենի հողերքության վջիտ արդարության, իմաստուն արդարության գերբարն էր։ Բանաստեղծը, որ ինչպես ասվեցավ, քիչ կխոսեր, բայց այնքան խոհուն, այնքան լավ, այնքան քերծիկ ձևով գուդար հայ մարդու, ինքը քայլող վիշտներ, ֆիգզներ հայ մարդուն, նկարչակեղ բանաստեղծության շատ բացարիք դեմքեր են մեկ եղավ Համոսայանը։ Եվ աստղերի խորհրդի տեղյակ և տիեզերքի մասին շատ հետաքրքիր խորհրդածություններ ունեմ, ես ափսոսում եմ, որ նա չգրեց այդ մասին, շատ ուրախացել էր, հիշում եմ, որ մի քանի հայրեններ էր գրել, ասի Համոս Ահագիճ ասեցի, շատ հավանում եմ դիանես, նույնիսկ մեկ էլ մի որոշ ժամանակ հետո հեռուստատեսությամբ ասում արի շատ եմ խորհուրդ հետևել, որ շարունակեմ, դե ինքը խորհրդի կարիք չուներ, բայց այնուամենայնիվ հնարավորություն էր ստեղծում իր շուրջը մարդկանց ուրեմն գնահատելու կյանքը, այն ինչ որ բանաստեղծությամբ չէր ասում, եթե մտերմանայիր իր հետ, եթե կիսվեր, եթե ինքը իր գաղտնիքը կիսեր քո հետ, այն կախարդ մտածողներից էր, մարդկանցից էր, որը ազդում էր կյանքի վրա, գրականության վրա, և նրա ազդեցությունը երկար մնալու է մեր գրականության, մեր մշակույթի մեջ, և սերունդներ են դաստիարակվելու, կրթվելու Համոսայանի բանաստեղծությունը։ Համոսայանը պիտի գերեր այս մարգարեական տողերը, որ անշուշտ նաև իր հիշատակի դեմ պիտի խնկատվի և իր պատկերի դեմ պիտի ասվի։ Մեծավորները աշխարհի շահում, մեծերն ապրում են աշխարհի շահով, ցավով աշխարհի, և դրանով իսկ մեծավորները շահին են բախվում, և դրանով իսկ մահին են բախվում։ Մենք դեռ կասկածի ու վհատության տարածքներ ենք տպրելու, թոթափելու ենք կասկածը, վհատությունը, և կառուցելու ենք մեր պետականության այս տունը, ամրացնելու ենք այդ պետականության հիմքերը, և դարձյալ մեզ պետք է մեր երևելիների, մեր մեծերի ոգին, որ գոտապնդվենք ու հավատանք մեր անվերջանալի երկին։ Ինձ քուրդիկ ջալալի էր պետք և մի խանդուտ խաթուն, չոր հացի մի բաժին էր պետք և մի խանդուտ խաթուն, ոչ պարգև, ոչ դիրք, ոչ դապլի և ոչ ավետյաց երկիր, Սասնատան բանալին էր պետք և մի խանդուտ խաթուն։ Եվ 50-ից հետո այն արժեքները, որ ստեղծեց, իրոք այն մարդն է, որին կարող ենք ասել համով ոսկե բերան, որովհետև ինչ խոսում էր, իմաստություն էր, ինչ ասում էր, ինչ գրում էր, իմաստություն էր։ Այսօր Համոսայանի ծննդյան օրն է, 95-ամյակն է լրանում, փառք Համոսայանին և փառք մեր գրականությունը, որ այսպիսի արժեքներ է ունենում, արժեքներ ունի, և մեզ էլ երանի, որ հասցրեցինք շփվել նրա հետ, իմաստություն լսել և մեծերի արժեքը զգալ մեր մեջ։ Ես կարծում եմ, որ առանց Համոյի մեր գրականությունը բավականին աղքատ կլիներ, որովհետև նա գալիս է այնտեղից, որտեղ մեր կենսարար ջուրն է, Թումանյանից է գալիս, այդ կարգի, այդ մակարդակի, այդ խորության, այդ մեծության սերունդից էր, չգիտեմ ոգ շարունակի։
Լույսն առավ սարին, սարսռում է սարը, սարերը վեր թռան։ Հավքն արտացավ ծառին, սարսռում է ծառը, ծառերը վեր թռան։ Քարայծն է լավ քարին, սարսռում է քարը, քարերը վեր թռան։ Եվ ինձ մի պահ թվաց, քարերի տակ քնած, դարերը վեր թռան։ Ես գիտեմ, որ պոեզիան օգնում է մարդկանց տեսնել աշխարը և տեսնել իրենք իրենց։ Հիմա ես գիտեմ, որ պոեզիան մարդկանց պատմում է նաև մեր շրջապատող բնության, կյանքի, հեքիաթային, արտասովոր ու վիթխարի փոխաբերությունների մասին։ Նրան համով ոսկեբերան անվանեց գրչընկերը Հրանտ Մաթևոսյան, արժանավորների մեջ արժանավոր տեսավ ու մի կողմ քաշեց փլուզման մեղավորներից, որովհետև արդեն ազդարարել էր, ես աշխար եկա, որ ընտրաբանեմ նշխարքը լույսիկ։ Մարդ քարափը, մարդ խաչքարը, բառը հողին խառնող մշակը, խաչի պապ պապի իմաստուն թորը, Տեր Աստված, ով կարող է այսքան իմաստուն լռել, իրպես ում կնդնել տաքն ու պաղը, բանաստեղծ բանաստեղծի պես, գլխի, գլխի, գլխի կոր։ Միայն իրպեսներն ու ինքը, որդոց որդի տոհմի պատմություն Համո Սահյանը։ Ուզում ես գրկել խոսքը, քարափից պոկված մասրենուց շիկնած որոտնաբերդ դարձած Սահյանի բառը, մի օր հարսանքավոր, մի օր սկավոր, մի օր ուխտավոր բառը, որ անընդհատ համոյաբար խոստովանանքի է բերում գրչակից, թասընկեր, մտերիմ նրա դժվար օրերի ուղեկիցներին։ Երբ Պանթեոնում լինեք և այնուհետ ապրումներն ու խոհերը ձեր մտասևեռումները ձեզ հեռուն տանեն, ասենք հայտնվեք որոտանի եզերքին, լոր գյուղում, հայտնվեք Սյունիքում և զգաք այն, ինչ զգացել է բանաստեղծը, մործոցի հոտ, խնկի հոտ, ապրեք քարի թռիչքը, ապրեք մամուրը քարին, տեսնեք և չկարողանաք նկարագրել տեսածը, դիմեք Համո Սահյանին, նա կոգնի ձեզ, նա կոգնի բոլորիս, որովհետև մենք երբեք իսկապես նրան բացակա չենք դնում, որովհետև մեր ամեն ապրումի մեջ է Համո Սահյանը, եթե Աստվածս ցորենին ասեմ, Համո Սահյան է, եթե սար ենք բարձրանում, Համո Սահյան է, նախիր տեսանք գյուղնի վեր, գյուղնի վար, Համո Սահյան է, եթե կորած սերը հիշեցինք, էլի Համո Սահյան է, եթե նախաստեղծ աշխարաստեղծ կավին մոտեցանք, Սահյան է ու Սահյան է, և եթե այս ամենի մեջ մոլորվեք, օրը թեքվի ու ճամփան չգտնեք, իմացեք, որ սա զրույց է խղճի հետ, Սահյանն է ասում, և իմացեք, որ աշխարում կան մարդիկ, ովքեր քար առ քար քայլել են Սահյանի հետ, տունկ առ տունկ վայելել են ջրտուկը, և բար առ բար հավաքել են ամենն ու կտակել և շարունակում են կտակել սերունդներին։ Եվ բարեկամներ, պարզապես որոնեք ու գտեք Շորս Դավթյանի գրքերը, Սահյանականը, կտեսնեք, որ իսկապես Սահյանն այսօր էլ բարեկամ է ու բարեկամի պես է Դավթյանը ներկայացնում իր հերոսին, կերպավորում Համո Սահյանին և կերպավորելով
չի ավարտում համո սահյանական ապրումը։ Պարոն Դավթյան, եւ այս գրքերը, այս ամենը, որ ծնվել են, դա հենց ապացույցն են, հավաստումն են այն մեծ բարեկամության, որը նախաշխարային Սահյանի խոսքն է, խորունկ մի բան ունի իր մեջ, որը պատմելով չի լինում, որը ուղղակի պետք է տեսնել, դիտել լուսանկարները 1000 անգամ ու պատկերացնել, թե ինչ է ապրել Սահյանի հետ։ Ես ուղիղ 25 տարի Համոսայանի հետ ընկերություն եմ արել։ Եվ այդ ընկերության սկիզբը տրվեց ընդամենը մի հետաքրքիր հանդիպումից, երբ որ լույս տեսավ Համոսայանի քարապների երգը, դա 1968 թվականին էր, այն ժամանակ ես աշխատում էի Սիսիանի շրջանային թերթում։ Այո։ Եվ ինձ բախտ վիճակ էր, որպեսզի այդ հանդիպմանը խոսք ասեմ։ Եվ ես առաջի անգամ էի Սահյանին տեսնում, բնականաբար շատ հուզված էի, և հատկապես, որ այդ քարապների երգից ուղղակի ես ցնցվել էի, որովհետև դա ես հետագայում գրել եմ, որ Սահյանը միջև քարապների երգը ինքը ստեղծել էր իր բանաստեղծական տաճարը, կառուցել էր, բայց քարապների երգը եկավ, դարավ որպես զանգակատուն։ Դրանից հետո իհարկե ես ձեռնամուխ եղա, որպեսզի գրեմ տեխնացուական ատենախոսություն Համոսայանի մասին, և մեր շփումները ավելի շատ սկսեցին մոտենալ, որովհետև ինքը, որ Սիսիան էր գալիս, հիմնականում ինձ հետ էր բարձանում լեռ, սար, քարապ եւ այլը, և ես ինչեր հատկապես ինձ հետ, որովհետև ես իրեն չէի խանգարում, որպեսզի ինքը բնությունը զգա։ Միշտ մտածել եմ, պարոն Դավթյան, որ օրինակ դուք գուցե թե տեսել եք այն ապրումը, երբ ծնվել է այս տողը, բերանդ բերծապուրեմ արդույտիկ մի հայրեն ասա, շնորհիվ գուցե նաև մեր բարեկամության, ինքը վերջի կյանքի վերջի 15-20 տարին անընդհատ եկավ Սիսիան եւ մնում էր մի 3 ամիս, 2 ամիս, ու ինքը ունեցավ ստեղծագործական շատ վերեր։ Կարծում եմ սա այստեղ ձեր չակերտավոր մեղավորություն։ Այո, հիմա նրանից հետո տեսեք, ծնվեցին ինչ, չէ՞, դրանից հետո ծնվեց Սեզան Բացվիր, հիանալի ժողովածուն, Դախտի ծաղիկը, հետո Կանաչ Կարմիր Աշունը, վերջին ահագին ժողովածուներ եղան, եւ վերջապես ինքը 84 թվին արդեն, չնայած միջև է դա 2 անգամ արդեն երկաթորյակ էր ինքը լույս ընծայել, բայց 84 թվականին արդեն վերջնականապես ինքը դա արեց։ Դե հետագայում գիտեք, այդ որ ինքը կազմել էր նաև իր ինձ բացակաչը դնեքը, որը չէր տպագրվել, եւ անընդհատ ասում է, հա, հետո վերջ, բայց արդեն երրորդ հրատարակությունն ունեցանք մենք, եւ ճիշտ ասած այդ գիրքը մեծ պահանջարկ ունի, հիմա ես մտածում եմ, որ մոտ ժամանակներս նորից պիտի վերահրատարակենք, եւ ժողովածու կա, որովհետեւ իր նաև վերջին մտածում իր ձերքով, իր խոհո մտքով է ընտրել, եւ ճիշտ ասեմ, այդ ժողովածուն տենց բազմաժանր բաներ կա, եւ կա ժամանակի իրադարձությունները Ղարաբաղյան այդ բանով, նաեւ իշխանությունների, կարծեմ որ առաջի երկնա Ղարաբաղյան, այո, Դերզորի այդ, այո, այո, ինքը ինքս սկզբից դրանով բացեցել, խորտանկոց է մզգում Դերզորից, այդ բանով հիմա, եւ ինչներ նաև հետո ինքը այս իշխանափոխությունը բանը ընդունեց որպես օրինաչափ երևույթ, ասինքն այդ խորհրդային իշխանության փլուզումը բան, բայց հետագայում երբ որ իր սպասելիքը չեղավ, ինքը ըմբոստացավ։ 20-րդ դարավերջի հետ ավարտվում է Սահյանագիտության առաջին շրջանը։ Երկրորդը սկսվում է 21-րդ դարասկզբին Դավիթ Գասպարյանի ակնառու մենագրությամբ և Համո Սահյանի պոեզիայի ու նրա լեռնաշխարհի նվիրյալ Շորս Դավթյանի գրքերով։ Հատկապես Համո Սահյանի կյանքը և գործը հատորով։ Սահյանագիտության նոր շրջանը հոդվածում գրում է գրականագետ Մելս Սանթոյանը։ Մի ամբողջ բաժին գրել եմ իր վերջի 88-93 թվականների մասին, թե ինչ ինքը ինչ ապրումներ ուներ, եւ նախ Ղարաբաղյան շարժման այս պատերազմի ահավոր տագնապում էր այդ բանով։ Անհնարին է զրույցի պահին չլսել
իր ձայնը, օրերը շատ են խառնակ, աշխարից բան չեմ հասկանում, մութ խաղ են խաղում գլխիս, այս խաղից բան չեմ հասկանում, մեղքը շատ խիղճը մեռած, իմ դարից բան չեմ հասկանում։ Հազարավոր հանդիպումների մեջ դժվար է, չէ, ջոկ-ջոկել, թե որն է կարևոր, անկարևոր։ Գիտեք ինչ էր, ինքը շատ զարմանալիորեն դահլիճն զգում էր, եթե զգում էր, որ դահլիճը մի մարդու նման, ասենք, լսում էր, ինքը ոգևորվում էր։ Ուզում եք ես մի հուշ ավելացնեմ, եթե կարելի է։ Ուրեմն ապրում էի կինոնայրի մոտ համալսարանի հանրակացարանում և հանդիպում էր, առաջի կուրսից էի, հանդիպում էր Համո Սահյանի հետ։ Խոսում էին, հիմնականում խոսում էին և հիմա չեմ հիշում ովքեր էին, բայց ավելի շատ խոսում էին և հետո ասացին, ով կարող է արտասանել, ով է ուզում, ես համարձակվեցի ու հիշեմ քարատողը, ես այն եմ եղել, ինչ որ եղել եմ, չեմ հասել երբեք քովորոնացին, քովորոնացը անյութ հեղեն է, իսկ ես հողեղեն, հողոտ հողացին։ Համո Սահյանը բոլորովին կերպարանափոխվեց, շատ այնպես մռայլ նստած էր, իրեն հատուկ, բայց կերպարանափոխվեց և գրկեց ինձ, ես սա երբեք չեմ մոռանում, և տարիներ հետո, երբ դուք այդ ծանր ժամանակը հիշեցիք, երբ զանգահարեցին լրավեր ծրագրից, որ ուզում ենք գալ, քանի անգամ զանգահարեցին, և ինքը մերժում էր, որովհետև վատ էր զգում, թթվածնով էր ապրում, եթե հիշում եք շրջանը, դիկին Սվետան էր պատասխանում, և ասում էր, որ, բայց մի անգամ էլ փորձեցինք, ինքը հարցրեց, ով է ուզում գալ, ով է գալիս, արդեն երևի տեսա, որ չեն հրա, ասա դիկին Սվետան հաղորդեց հեռախոսային, որ Արփենը Մովսիսյանը թող գա, և այդպես հանդիպեցինք ու հիշում եմ, որ այդ տողն եմ հիշում, որ աշխարը հիմա միտուն է դարձել, երկրաշարժ եղավ, այս ամենը մեր գլխով անցավ, հիմա միտուն է, մենք միտան պես պետք է իրար գուրգուրենք, և այսպիսի խոհեր ունեցավ։ Ինքը ուներ նաև իհարկե կուրքեր, ուներ նաև սիրած բանաստեղծներ, ոչ միայն հայ, նաև ասենք շատ Եսենինի հետ կապված, թարգմանչական ինքը ամենից շատ թարգմանեց Եսենին, և գիտեք, որ մի առիթով հարցազրույցում ասաց, որ ինձ ճանապարհը ցույց է տվել Թումանյանը բանաստեղծական, բայց բանալին տվել է Եսենինը, այդ մոմենտը կար, բայց չնայած ինքը այս վերջից բացակայած չդնեի մեջ, Թումանյանի սիրած քարյակներից էլ մեկը, որքան ծաղիկ պիտի բուսներ, հա, ինքը նաև ինչ էր արել, նաև ինքն ասում է, դու ոչ Բարիս Պաստերնակ եղար, ոչ էլ Սերգեյ Եսենին, դու նրանց ձայնը չունեցար, բայց ասում է, դու մի վճի տարու է իր, ասում է, որ կարող ես ինչ որ այդ ձևով, ուզեց ասի, որ ինքը չի էլ ուզում, որպեսի այդ պարքին բանը, հավակնություններ էլ չուներ, և ես մի անգամ իրեն հարցը, բայց ինքը Համո Սահյանը իհարկե, բայց ինչ էր ասում, ասում էր, ես երբեք ասում էր, պարքը ասածը չեմ ընդունում, պարքը որևէ իմաստ չունի, ասում էր, բայց ինքը այդպիսին էր, չէ կյանքում, չէ, փառամոլ չէր էլի, չէր սիրում, խուսափում էր, խուսափում էր, չէր ուզում, որ հանդիպումների գնար, բանաներ այդ մոմենտը չուներ, որովհետև ինքն ասում էր, ինձ պետք է ճանաչեն բանաստեղծությամբ ի վերջո, ես խնդիրը կա, դրա համար էլ ինքը, որ ասում էր, գրել է վերջի բանաստեղծությունն ինձ բացակայած չդնեք, դա մեզ չի ասել, նա ասում էր քարապներին, քարապներին, որովհետև հավերժությունը նրանք են, մենք ոչ մեկս էլ հավերժ չենք, որ իրեն բացակայած չդնենք, ինչքան էլ հանճարեղ լինի բանաստեղծը, ինչքան մեզ լինի, նրան մեկնաբանող է պետք, նրան ժողովրդին պիտի ասել, պիտի տպել, պիտի տալ, պիտի ասել, որ նա մեծ բանաստեղծ է, և պիտի դա ցույց տալ։ Իսկապես, որ քարապներին է դիմում, բնականաբար ամբողջ բանաստեղծությունը այդ լեյտմոտիվը դա է, ինքն էլ մի քարապ է, կտոր է, չէ՞։ Հա, իհարկե, դե ինքը տենց ունի, ասում է, նայում եմ քարապի վրա կանգնած, չգիտեմ, ասում է, թե այս քարապի արյունը գալիս իմ արյան միջով անցնում, նորից վերադառնում է քարապին, ասում է, Սատանան տանի, ինչ ահավոր նմանություն կա Խաչի պապ պապիս և այս հյուրընկալ քարապի միջև, կատարսից գնում ես մաքրվելու, այսինքն այդ խնդիրը կա, հիմա Համոյի հիմնական կոնցեպցիան սրա մեջ է,
իհարկե մեր բոլոր մեծերն էլ Թումանյան, Իսահակյան, Տերյան բոլորն էլ բնության հետ կապվել են, բայց այդ աստիճանի համույի մոտ սա ավելի խտացրեց ինքը։ Եվ կամ քար ասած հասկացողությունը Հայաստանի համար ինչքան քար կա, չէ՞, քար է, էլի ամբողջը, բայց համոն ստեղծեց հավերժությունը քարի հետ կապված, որովհետև ասա մեր բաժին Աստված, քո սիրտն էլ քար էր, որ մեզ քարեր է տվիր նվել, բայց քո կյանքը կարճ, մերը երկար է, ու երկարելու է քարերնի վեր։ Քարե ընդվզում, քարե տանջանք է, քարե ավար է առևանգում, քարե զարմանք է ու զարհուրանք է, քարե թռիչք է, քարե անկում, քարե ամպրոպ է ու ծիածան է, քարե լծկան է ու քարե մաչ, քարե մագաղատ, քարե մատյան է, քարե խորհուրդ է ու քարե խաչ։ Մեր բաժին Աստված, քո սիրտն էլ քար էր, որ մեզ քարերը տվիր նվեր, բայց քո կյանքը կարճ, մերը երկար էր, ու երկարում է քարերն ի վեր։ Շատ բաներում համոզվեցինք Համոսահյան ընթերցելով, համոզվեցինք, որ ինչպես վեր կենան գնալ, այդ փիլիսոփայությունը դարձրեցինք մերը, համոզվեցինք, որ արևը սարերից է ծագում, համոզվեցինք, որ քո ձյունագեղ վարձունքից հայրենիք երկիր արևի հոտ է գալիս, հոտն էլ տարածություն է, չէ՞, իհարկե, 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 հիմա նյութ է, տարածություն, իհարկե նյութ, իհարկե, էն էլ ինչ նյութ, էն էլ ինչ, հա, հիմա եւ համոն, բայց ստեղծեց հոտերի հաջորդաբույքեր, ստեղծեց այսինչ եւ հա եւ բուլկ ստեղծեց, շարականված, այո, բայց հիմա հետաքրքիրն ինչ է, ինչումն է, որ լավ, հլը հասկանում ենք մորտոցի հոտը, խնկի հոտը, հացի հոտը, չէ, ծաղկի հոտը, այսինչ է, հոլտի հոտը, այսինչ, բայց համոն գնաց մի քիչ առաջ, իշտ մորմոքի հոտ, մորմոքի հոտ, ցավի հոտ, ցավի հոտ, հա, մնում ես շշմած, ցավի հոտ, այո, հիմի սա արդեն փիլիսոփայական կատեգորիա դարավ, սա արդեն այն սովորական երևույթ է, չի, հետո ես միշտ որ հոտի մասին խոսում եմ Սահյանի, ասում եմ, սա հոտավետության մասին չի, իհարկե, նույնիսկ չի բացատրվում, այո, իհարկե, հիմա այս բաները կա։ Այնուհետև Սահյանապաշտ զրուցակիցս հորդորում է անցնել բանաստեղծի սիրո ճանապարհներով, որպեսզի մեր անսիրտ ժամանակներում մեկ անգամ էլ սրտներս տաքացնենք բանաստեղծի սիրո սքանչելի մեկնություններով։ Ինչ ասեմ, ձեզ ինչ ասեմ, իմ անցած գնացած սերեր, անշշուկ, անարձագանք, համրացած, խլացած սերեր, երևի սրտիս տակ-տակ արցունքով լվացված սերեր, ինձ այս մեծ տառապանքի մատյանում գրանցած սերեր։ Կոչում է արցունքով լվացված սերեր, շատ հետաքրքիր ես ժողովածու եմ համարում սա, եւ այս անցյալ տարի ենք լույս ընծայել, եստեղ գրել եմ նաեւ, որ Համոսահյանը այն սովորական բանը չի, որ այն սիրահարվածության մասին չի, ավելի խոր իմաստ ունի, նաեւ ուրեմն կորսված սիրո, հետո տառապանքի, այս խնդիրների շուրջ կա ստեղ, էլի, օրինակ մի բան կա, չէ՞, որ ինչ է լինի կգամ, այդ բանաստեղծության մեջ հիանալի բան կա, որ ինչ էլ լինի, եթե ես մեկը պտի կգամ ու կգամ շեմքիդ վրա թափ կտամ հարդակ, հարդակողի փոշի, այդ բաները կա, դրա համար ես մի ամբողջ բաժին էլ այդ մասին եմ գրել Համոյի, որտեղ ինքը նաև այդ գծով է նահագին բանաստեղծությունը առաջ տարավ, կամ հաճախ լուր ես մնում, հաճախ երկում ես, հա, ինքդ քեզ հաստատում ու քեզ հետ ներկում ես, հա, նայում ես աչքերիս, որը որն ուզում եք բան, օրինակ մի հատ բան կա, չէ, երկել են սարկել, ես չիմացա թե ինչու բան է, Հեքիմյանի երկերն են, սա էլ սա բանով, թե ոնց մի առ մոտեցանք, հետո էլ մեկ էլ չգիտես, չիմացանք թե ինչու, այդպես էլ լինում է, հա, դե հիմի կամ ինքը նաև էս, որ ուշացած սեր է նաև իր, չէ, մի այսպիսի բան ինքը ստեղծեց, թե դեռ նոր է պայթում բողբոջը քո,
տերևաթափ էի մանտարում, խուլ մի փոճապ էի մանտարում, առաջին սերը, հա առաջին սերը այդ ձնձաղիկի պես, հա էդ էլ նուֆար էր, հա էդ էլ ինչ էր մանուշակեր, հետո էլ վարդ էր, ասում մի բորոսորաթերթ ծանոթ էր արդեն արևի ուժին։ Կյանքում կենցաղային էր դարձնում սերը, փոխհարաբերությունները մարդը, դա ամենից շատ տերևաց դախտի ծաղիկ ժողովածում, այնտեղ մի քանի շատ ծրագրային, այսպես ասած, բանաստեղծություններ կան, որով ինքը իր դիրքորոշումն էր որոշում արվեստում և գրականության մեջ և կյանքում իր դիրքորոշում է այս երևույթների նկատմամբ։ Հիմա մի երկու խոսք էլ ուզում եմ ասեմ հայրենների մասին։ Երևի մեր բանաստեղծները, թեկուզ ամենամեծերը, գտել են, որ կամ քուչակից հետո ինչ հայրեն, արդեն ինքը իր խոսքն ասել էր, կամ էլ գտել են, որ սա իր ժամանակ անցկացրած արդեն գրական ժանր է, բայց համոն խիզախեց և ինքը վերացնեց փաստորեն հայրենները և գրեց 61 հայրեն, որի ես տպել եմ 60 և վերնագրել եմ այդ գիրքը։ Բայց ի՞նչ նորություն կա նաև, դուք գիտեք, որ հայրենը ինքը Միջնադարյան ասպետի, հա այո, հիմի տեսեք ինչ կա, նախ հայրենները իրենք իրենց կառուցվածքով բավականին բարդ են տաղաչափական իմաստով էլ, որովհետև դրանք 7 և 8 վանկանի տողեր են, որոնք որ ունեն, այո, այո, իրենք, որոնք ունեն իրենց շեշտադրումը, այո, այսինքն տողի 3-րդ և 5-րդ վանկի վրա դրված, այո, և այդ ռիթմը պիտի պահի, իսկ որպեսզի այդ շեշտադրությունը պահվի, ուրեմն պետք է բանաստեղության մեջ երկարաշունչ բարձր չլինի, համուն դա կարողացավ անել, ուլունք, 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 այո, այդ բոլորը ուղղակի ասեղնագործ, ուլունք, ուլունք, այն չգիտեմ, բանի ադամանդի նման մշակեց, բայց նաև ինքը ինչ արեց, ընդլայնեց նաև հայրենների թեմատիկան։ Ասում են, մինչ օրս իր աշխարհում դերթափարող պոետի հոգին աղերս է հղում առ բարձրյալը, մի չասված հանք տուր աստված, դեր չասված հայրենիս համար, Համո Սահյանի հայրենները, մի հայրեն ասեմ ես էլ, իմ ապրած օրերին ասեմ, օրնանքս անցավորած, մաղթանքս նորերին ասեմ, շահածս տամ հովերին, կորածս ծովերին ասեմ, թագավորն ապրած կենա, աստվածս ծորենին ասեմ։ Ես նաև գրել եմ Համոյի տրիոլետների մասին, որտեղ դե տրիոլետները եվրոպական ժանր էր, բնականաբար ուրեմ Չարենցից կա, Տերյանի մոտ կա, Տերյանի մոտ կա, և ես գտնում եմ, որ այդ ժանրն էլ ինքը կարողացավ բարձրացնի։ Պարոն Դավթյան, հիմա ձեր կարծիքով պեղված է ողջ Համո Սահյանը։ Հնարավոր չի Համոյին ամբողջությամբ պեղել, և ասեմ ինչու համար։ Ժամանակին առաջի ատենախոսությունը պաշտպանեց Այդա Հայրապետյանը, երկրորդը ես եմ թեկնածուական պաշտպանել, հիմա դրանից հետո ուրիշներն էլ են պաշտպանել, անցյալ տարի, նախ անցյալ տարի համալսարանում գրականության ինստիտուտում էլի թեկնածուական, բայց գտնում եմ, որ դեռ դուք առաջին դոկտորն եք, այո, Սահյանի, Սահյանի, այո, բայց դա անսպառ նյութ է, ոչ ոք չի մտածել, որ Համոն քառյակներ է գրել, չէ, բայց ես այս քառյակները հավաքեցի և բանից պարզվեց, որ բավականին բան կա, էլի օրինակ մի քանի, հա հիմի դուք տեսեք, չէ, ախ լծվելուց, դատարկվելուց մաշվեցի, ինքս իմ յուղով տապակվելուց մաշվեցի, հին հինավուրց Իջևանի դռան պես շատ բացվելուց ու փակվելուց մաշվեցի, օրորում է լորագետը ու գնում, ոլորում է լորագետը ու գնում, երբ տեսնում է, որ ափերին ես չկամ, մոլորվում է լորագետը ու գնում։ Գիտեք ինչ, ես ավարտենք այստեղ մեր զրույցը, հետևում եմ ուզում ավելացնել հենց այս մտածումին, որ Համո Սահյանը գուցե թե առաջին տողը բանաստեղծության գրեց այն կսկծի պահին, երբ զգաց, երբ վաղ առավոտյան մայրը նրան ճանապարհում էր և մենակ նա պիտի գնար հասներ միջև Բաքու, այո, այն ինչ տեղը, այնտեղից, այն որ հասներ բախտի ճանապարհին, այդպես պիտի գնա, այդ տողը գրվեց, ինձ թվում է, և մոր ծոցի հոտը իր հետ տարավ, քար պիտի լինել բանաստեղ չդառնալու համար։ Եվ վերջապես ես քարյակներից մեկը շատ լավն արսա էլի, ես ձեր խիղճն եմ,
իզմի խապեք, ձեր թևերն եմ, իզմի կապեք, իզմի կտրեք, ձեր երակն եմ, ձեր արյունն եմ, իզմի թափեք։ Ուրեմն ձեր ղեկավարած կենտրոնը, գիտամշակութային կենտրոնը, Համոսահյանի անվան, իսկապես որ պարոն Դավթյան հրաշալի գործ է անում, և ես կարծում եմ այսօր էլ նոր, որքան էլ բողոքենք նոր սերունդը չի կարդում, բայց կարծում եմ, որ նոր սերունդը շատ լավ գիտի Համոսահյանին, և եթե գիտի նաև ձեր շնորհիվ գիտի։ Դե Ալեքսան Մատվեիչը մի անգամ ասաց, թե իր ինքը ուշերի գիրք թողեց, տեղ էլ գրել, թե Երանի մեկն ու մեկը այդ նույն ճանադրաբար զբաղվեր մեր մյուս մեծերով։ Ասաց մի ինստիտուտի գործ է կանում, մի ինստիտուտի գործ։ Հիմա և դա նաև մի բան ասեմ, այդ իմ կյանքի նպատակն է, նաև այդ էլ ասեմ։ Եվ այս վերջին աշխատանքը հատկապես կյանքի գործ կարելի է համարել, չէ՞, ձեր, ձեր, այո, այո, գիտնականի կյանքի գործերից մեկը, իհարկե, որը դարձյալ ընթերցողի և ուսումնասիրողի սեղանին է։ Այո, փառք Աստծո, պիտի շարունակեմ դեռ այդ ամեն ինչ։ Համոսահյան պիտի դիմավորես մայրամուտը քո լեռանգագաթին, լեռանգագաթին օրնուշ է մտնում լեռանգագաթին։ Ըստ գրականագետ Սանթոյանի, Համոսահյանի կյանքը և գործը գիրքը շարունակում է հայ և օտարազգի գրականագետների սահյանագիտության նվաճումները և ամբողջացնում է այն։ Շատ տարողունակ աշխատանք է, գրված է հորդարած սիրով առ Սահյանի պոեզիան և սյունած աշխարը, սեր, որ տեղ-տեղ նույնիսկ դժվարացնում է գրականագետի գործը։ Ահ, եթե ամեն հայ գրող նման բացակա չդնող նվիրյալ ունենար։ Եթե մի հրաշքով Համոսահյանը հայտնվեր մեր կողքին կամ տեսներ այս ամենը, ուղղակի կասեր, օրհնաբանում եմ առած թողածդ, իր խոսքն է։ Մենք, պարոն Դավթյան, կարծում եմ չենք կարող ազատվել ոչ այսօր, ոչ վաղը, ոչ Հավիտյան Համոսահյանի երգի տաժանքից ու գերությունից, և Երանի նրան, ով հետո է վայելելու այդ գերությունը։ Համոսահյանը Սյունիքի լեռներում, Համոսահյանը Երևանի փողոցներում, Համոսահյանը լուսանկարներին։ Թվում է մի քիչ էլ լարվես, մի փոքր էլ երկար նայես, կզգաս, չէ, ուղղակի կտեսնես բանաստեղծի սրտի բաբախը, և նա ծխամորճն ի վեր կնայի քեզ, թե Աստծուն։ Երբ է բառը հասունանում, ինչ էր խորհում, երբ լրում էր բանաստեղծը, նրա պատարակող պատարակված լրությունը միայն իր շնորհն էր, խոստովանում է զրուցակիցս։ Եվ միայն ինքը կարող էր թողնել նման աղոթագիր, դառնամ հույսին աղոթեմ, մեր չարչարանքին հոգսին աղոթեմ, ամեն օր բացվող լույսին աղոթեմ ու լույսի հոտին։ Օրն ավարտվեց, բարեկամ, շտապենք ծննդյան օրվա իրիկնահացի, և չմորանանք վերև նայել, մի կատնահունց երկնակամար, մի ծերատ լուսին դեռ շարունակում են սահյանական ասքը, սարերն վեր գալարվում է ճերմակ ձին, թամբուհեցյալ մնացել են վերևում, թամբուհեցյալ մնացել են վերևում։